Տիգրան Աբրահամյան, Պատիվ ունեմ խմբակցության քարտուղար։ Իշխանությունը վերջին օրերին նոր բլեֆի է անցել։ Միլիարդավոր դոլարների վարկը փորձում է որպես զենքի գնում ծախել։ Իր ՊՆ-ն հայտնում է, որ խոշոր գնումը 2024-ից 2025-ին է եղել, ու դա արտացոլված է եղել ռազմական բյուջեով։ Որպես սպառազինության գնման ակտիվ շրջան 2022-ից 2025 թվականներն է ներկայացվում։ Իսկ ՔՊ առաջնորդը փորձում է դա վարկերի դաշտ տեղափոխել, որոնց վավերացումը բացվածքով ըստ նպատակների և ուղղությամբ ԱԺ-ում է եղել։ Հասկանալի է, որ դժվար բացատրելի և ոչ պակաս բարդ մարսելի թեմա է 7-ից 8 միլիարդ դոլար գումար թողնել հասարակության սերունդների վրա։ Բայց ձեր այդ ֆրցնոցիները ուրիշ տեղ կպատմեք։ Հիշեցնեմ, որ իշխանության այս մեկնաբանությունն իբրև արձագանք հնչեց Սերժ Սարգսյանի վերջին հայտարարությունների ֆոնին, երբ խոսվեց անվտանգության ուղղությամբ գործող ռեժիմի տապալումների և ծանր հետևանքների մասին։